Մենք խոսելու ենք Հայաստանի մասին եւ նաեւ որոշ չափով նաեւ Թուրքիայի մասին, քանի որ այն process-ները, որ գնում են Հայաստանում, եթե դրանք այդպես շարունակվեն, ինչպես մենք կիսում ենք իմ այսօրվա հյուրի հետ այդ միտքը, տանելու է Հայաստանի թրքացման։ Յունոնա Հակոբյանյանն է իմ զրուցակիցը, ողջույն Յունոնա, շնորհակալ եմ, որ եկաք, մեր համայնքային ասրական գործիչ եւ բժշկուհի։ Յունոնա, նախ ուզում եմ հարցնել ձեր տպավորությունը եկեղեցում տեղի ունեցածի մասին Հայաստանում, Սուրբ Աննա եկեղեցում, այդ երիտասարդի հետ եւ կարծես թե Նիկոլ Փաշինյանը եւս մեկ անգամ այսպես վերահաստատեց իր կոչումը քայլող սադրանք, այդպես կարելի ասել։ Ի վերջո սա ինչ է, այսինքն հատուկ են անում, թե այդպես ստացվում է, ինչ տպավորություն ունես եւ ինչպես կբնորոշես այս ամենը։ Դե այդպես ստացվել չի կարող, որովհետեւ նա սրտիկներ էր ցույց տալիս, բայց մտավ եկեղեցի, իմանալով, որ ես Հայաստանում չեմ ապրում, ես ԱՄՆ-ում եմ ապրում, բայց Սուրբ Աննա շատ հաճախ գնում եմ, երբ որ Հայաստանում եմ, դա կարելի ասել իմ համայնքն է, ես Սուրբ Աննա եմ շատ գնում, տոներից դուրս այնքան մարդ լինում ներսը, որ դուրսն են մարդիկ կանգնում։ Իմանալով ինքը հնարավոր չի Երևանում ապրելով, դա չիմանա կամ նրա կողքինները չիմանալով, բոլոր դեպքերում նա եկել է, տեսել է, որ շատ մարդ կա, այդ բոլոր 20 հոգի էլ նրան պաշտպանող, այդ բոլորով ինքը անցնում է առաջ, բոլորին բրթելով, բայց սրտիկները ուր են, քրիստոնեությունը ուր է, որ ինքը ցույց է տալիս։ Պարզա, որ այդ ամեն ինչ իմանալով ինքը մտել է եկեղեցի եւ ինչի համար է մտել դեմից, որ դեմից ինչ անի, լսի պատարակը, հա, ոնց որ ինքն ասում, ինքը չի մասնակցում։ Մտածում է դա ԿՊ-ի բան, ժողով է, պետք է դեմը ստացել։ Հա, ինչ որ մի բան դա եկեղեցի մտնել չի, դա եկեղեցին խոնար էս մտնում, մարդիկ ծնկի են այդ ժամանակ բրթելով բան, երեխան էլ եթե նրան բրթում են, ինքը նամանավանդ ինչ որ առողջական խնդիրներ ունի, այսօր լսել եմ, որ անիմացիայում է նույնիսկ աղոթում ենք ամեն օր այդ երեխաների համար, որ նամանավանդ եթե առողջական խնդրեմ ունի, կարող է ծնկի վերակացել աղոթքի ժամանակ աչքերը փակ են լինում, ինքը չի էլ իմացել սկի ինչա կատարվում, հասկանում եք, դա հաստատ դա 100% սադրանք է եղել, որովհետև ասում եմ, սրտիկները ցույց տվողը այտենց հրելով չէր մտնի եկեղեցի, արդեն դրանով դա պարզ երևում է, որ ինքը չի, ասենք, մտածել, որ ինքը որպես մտնում է որպես քրիստոնյա, որպես հավատավոր մեկը տեսնում է մարդաշատ է, հետևներն է կանգնում կամ ծնկի է կանգնելու տեղ էլ շատ ժամանակ ասում եմ չի լինում։ Նամանավանդ ծաղկազարդի օրը գիտենք, որ մարդաշատ է։ Այդ սադրանքները օգնում են իրեն, թե վնասում են։ Օրինակ, ուզում եմ հարցնել այս նախընտրական տրամաբանության մեջ ընդամենը ինչքան մնաց 2 ամիս, մի քիչ ավել, նման սադրանքները օգնում են իրեն ռեյտինգը բարձրանում է, թե հակառակը իջնում է, եւ եթե իջնում է, ինչու է դա շարունակում անել։ Ինքը այս ամեն ինչը անելով ռեյտինգը իջացնում է ինքը իր։ Միայն եկեղեցի մտնելը չէ, ասենք ուտելը ձայնագրվելով մարդկանց հասցրել է աղքատության աստիճանի, որ ուտելու բան չունեն, ինքը ուտում է բոլորի դեմը, ասենք նույնիսկ դրանով ինքը արդեն ատելություն մարդկանց կողմից, ասենք վատ բան է, բայց դա սատանայի գործն է։ Դա այն է, որ Աստված հենց դրա մասին է զգուշացնում, որ որտեղ նա մտնում է, կողքը ամեն ինչը սադրանք է լինում եւ ասում են evil is self-destructive, չէ՞, չարը ինքը իրան ոնց է self-destructive կլինի։ Ինքնաոչնչացնում, այո, ինքը հենց այդ ձևով, ինքը կարող է չհասկանալ ինքը ինչ է անում։ Բայց նրա միջի այդ իմպուլսները նրան են դրթում են, որ դա նա անի։ Իր դեմ է ինքը արդեն հիմա աշխատում, բայց էլի անում է։ Այսինքն այլ ճանապարհ չի, այնքան վատ է վիճակը, որ այո, վախից էլ է դա լինում,
անհուսություն է ցելա լինում ինքը, այսինքն ինքը տեսնում է, որ ոչ մի ձևով ինքը չի կարողանում վերականգնի այն ռեյթինգը, այն մարդկանց, ասենք, որ կարողանում էին նրան վստահել եւ հետևից գնալ, ինքը դա տեսնում է արդեն։ Կարող է կեղծել ընտրությունները։ Իհարկե կկեղծի, 100% կկեղծի, բայց դե ռեսուրսը պետական իր ձեռն է, բայց ըստ պատմության, ըստ ստատիստիկայի 20-30% են կարողանում կեղծել։ Դրանից ավել ինքը չի կարողանալու ոչ մի ձևով կեղծել։ Այսինքն, եթե հիմա ինքը ունի 7-8%, մինչև ընտրությունները էլի կարող է ինքը իր ռեյտինգը իջացնի, դա գումարեք դրան մոտ 30, ասենք ինքը միևնույնն է, ինքը չի անցնում, միևնույնն է, եթե մարդիկ մեծ քանակով գնան եւ քվեարկեն։ Եվ դրա համար ամենակարևորը մտնել քվեարկելն է։ Նախ եւ առաջ ինչով են կեղծելու, եթե ես Հայաստանում եմ գրանցված որպես քաղաքացի, ասենք թե իմ անունը օգտագործվելու է իր համար, իր քվեարկության համար, եթե ես չեմ գնում։ Իսկ եթե ես գնում եմ, արդեն իմ անունը չեն կարողանում օգտագործել։ Դրա համար շատ կարևոր է Սփյուռքից նամանավանդ բոլորը, ովքեր որ ունեն, այս տարի խնայեք ձեր փողը, տոմսարեք, գնացեք Հայաստան քվեարկելու համար։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այո, ովքեր որ կարող են քվեարկել, ես հորդորում եմ բոլորին, որ գնան։ Շատերը մտածում են, մենք ԱՄՆ ենք ապրում, մենք Եվրոպա ենք ապրում, ժողովուրդ, թուրքերի պլանը պարզ հիմա երևում է, այս դոկտոր Օզի ստեղ հարվածներով, որ նրանք ինչ են անում։ Ոչ մի հայ, եթե Հայաստանը չլինի, Աստված չտա, ու դառնա արևմտյան Ադրբեջան, ոչ Ամերիկայում, ոչ Եվրոպայում, ոչ ոք հանգիստ, որպես հայ, ոչ միտեղ չի կարողանալու մտնի, ինչ որ գործ անի, դա է թուրքերի պլանը։ Վաղուց այդ պլանը հայտնի է, ԱԱԾ-ին ներկայացվել է, ԱԱԾ-ն չի հետաքրքրվել, քանի տարի առաջ ես արդեն դրա մասին խոսել էինք մենք կարծեմ, դրա համար բոլորը պետք է մտածեն ու մտահոգված լինեն, որ Հայաստանը պլանը, այսինքն Սփյուռքը ոչնչացնելու, պառակտելու, հենց ասում եմ, դոկտոր Օզով արդեն օրինակը տեսան, որ ինչ է լինելու, դրանից հետո հարվածվում են հայկական բիզնեսները, քանակները շատ են եւ բարձա բոլորը հայերը ըստեղ փոքր բիզնեսների տերեր են եւ հարվածվում են, որովհետեւ թուրքերի դա ծրագիր է։ Դա դեռ այստեղ, երբ որ հայերը այսպես մեծ համայնք կա։ Դուք պատկերացնում եք Գերմանիայի հայերի վիճակը, որտեղ թուրքեր են ամբողջը։ Որտեղ թուրքերի համայնքն է ավելի մեծ։ Դրա համար ասում եմ, դա շատ վտանգավոր բան է, մենք բոլորս պետք է մտահոգված լինենք դրա մասին, կապ չունի որտեղ ենք ապրում, հենց մեր երեխաների, մեր թոռների, մեր օտար երկրում լավ ապրելու համար։ Իրենց խաղաղության այդ ծրագիրը, որ փորձում են ժողովրդին այսպես ուղեղները լվալ, ասելով, որ տեսեք, Ադրբեջանը մեզ գազ կտա, թուրքերը գյուղատնտեսական ապրանք, էժան ապրանք կգա, մենք մեր ապրանքը կծախենք։ Կարծում եք դա կօգնի իրեն մարդկանց խաբելով ձայներ կորզել։ Դե ինձ թվում է, որ օգնում է մինչ այս պահը, թե դեռ մարդիկ հասկանում են, որ դա փուչիկ է կամ նույնիսկ դուք խոսում եք վտանգների մասին։ Ուրեմն ձեր նաև մեդիայի հիմա նպատակը պետք է լինի մարդկանց կրթելը։ Ինչու՞մ կրթելը։ Քաղաքի ժողովուրդը կարող է այդքան ավելի շատ են հասկանում, բայց գյուղացիները չեն հասկանում։ Նախ եւ առաջ գիրք կա Ջորջ Օրվելի 1984, հա, որ War is Peace։ Ես համոզված եմ, որ Նիկոլը չի կարդացել այդ գիրքը, դրա համար ինքը այդքան բրդում է չհասկանալով, որ մարդիկ կարող է ճիշտը հասկանան, որ իր տված խաղաղությունը հենց պատերազմ է։ Պատերազմը լինում է ոչ թե միայն զենքով գալիս են ու զավթում են։ Պատերազմը կարա լինի ամուսնությունով, օրինակ, շատ լավ ֆիլմ կա, Սկորսեզեի վերջին բանն է, Killers of the Flower Moon։ Առաջարկում եմ բոլորին նայել, հայերը նամանավանդ թող նայեն, որ ամուսնությունով են ջարդ հարել, ամուսնությունով են զավթել։ Այսինքն չի նշանակում, որ ինքը ասում է խաղաղություն, իսկական խաղաղություն է լինելու։ Իսկ գյուղացիներին ինչա պետք բացատրել։ Եվրոպական միությունը շատ բարձր ստանդարտներ ունի, իրենց մթերքը
իրենց մթերքը, որ գալիս է Եվրոպական միություն եւ հնարավոր է լինում վաճառքի։ Եթե դաշտերը մեր պատրաստ չեն, իսկ դա տևում է տարիներ, որ այդ ստանդարտներին համապատասխանվի դաշտը։ Այսինքն մենք ունենք հայկական ապրանքները Եվրոպա, որ հայկական ապրանքները հասնեն Եվրոպա։ Ամերիկան այդքան բարձր չեն ստանդարտները, Ամերիկա կարող են գալ հայկական ապրանքները, բայց ես ոչ մի ամերիկյան խանութում հայկական ապրանք չրերը չեմ տեսել։ Հայկական խանութներում հայերը կգնան կառնեն, բայց ամերիկացիները չեն առնի, այսինքն մարքեթ չկա դրա համար։ Ինչի, որովհետև թուրքական ապրանքներն են ավելի էժան, մտնում են ամերիկյան մարքեթի մեջ։ Այսինքն Հայաստանի շուկան եւս դուժելու է թուրքական էժան ապրանքները։ Դուժելու է, որովհետև դուրս հանել հնարավոր եւ Ռուսաստանի հետ հիմա վատանում են, որ մեր հիմնական մարքեթը Ռուսաստանում էր վաճառքի, չրերը եւ գյուղտնտեսական մեր կաթնեղենը եւ ասեմ կաթնեղենը եւ մսեղենը Ամերիկան չի ընդունելու։ Այդ ստանդարտներն էլ տեղում են, ոչ մի ձևի ավելի խիստ պայմաններ։ Ավելի խիստ են եւ նաեւ ծավալի խնդիր կա, այսինքն այն մեծ խանութները ամերիկյան դուք պետք է կարողանաս բացի որակից նաև քանակ ապահովել, որը Այո, եւ քանակը նաև մի մոռացեք, որ ճանապարհի այնքան խոչընդոտներ կան ճանապարհին։ Թուրքիային իհարկե ավելի հեշտ է այդ ամեն ինչը բերել։ Մի մոռացեք, որ Թուրքիայում գյուղտնտեսությունը սուբսիդիաների տակ է պետական։ Այսինքն ծիրանի ճիրը վերցնենք, որը որ ամերիկյան խանութներում վաճառվում է, թուրքականն է վաճառվում, ծիրանի ճիրը նույն ձևի համար է, որը ոնց Հայաստանինը, նրանք սուբսիդիա են ստանում, նրանք ավելի էժանով կարողանում են վաճառել դա թուրքերը։ Իսկ Հայաստանի ապրանքը Թուրքիայի մրցունակ կարող է լինել։ Մրցունակ չի լինի։ Եթե նույն ճիրը մտնի Հայաստան։ Եվ հակառակը կործանելու է հայկական գյուղատնտեսությունը։ Կործանելու է հայկական գյուղատնտեսությունը։ Էժան թուրքական ապրանքները։ Այո, այդ խաղաղության անունի տակ կործանվի մեր գյուղատնտեսությունը, մեր էկոնոմիկան։ Դեռ արտադրում են ինչ-որ, պետք է հասկանա, որ ինքը գործազուրկ է դառնալու։ Այո, հենց դա է պետք բացատրել գյուղատնտեսության մեր ոլորտի ժաբը։ Հիմա գյուղատնտեսություն նախարարություն չունենք արդեն, հատուկ չունենք, հենց նրա համար, որ այս ամեն ինչը չկարողանան մարդիկ խոչընդոտներ դնեն սրա դեմ, որ չկարողանային աշխատեին այդ Բացի դա, նաև ժողովրդագրական պատկերի փոփոխության վտանգ կա, չէ՞։ Այո, Պատկերացնում եք 300,000 ադրբեջանցի են բերում, թուրքերն են գալիս։ Ստեղծում են, տեսեք ինչ է կատարում Եվրոպայում, մահմեդական աշխարհը ուղղակի վերցրել է, այսինքն քրիստոնեական համայնքները ուղղակի փախնում են այդտեղից։ Դուք պատկերացնում եք պարապած ադրբեջանցիներ, վարժեցրած եւ թուրքեր գալիս են Հայաստան եւ նաեւ մսկիթներ են հայտնվում այնտեղ։ Առաջին ոստիկանությունը առաջինը բռնելու է հայերին։ Այո, Սրա մասին եմ ուզում Նախիջևանը օրինակ, որ ինչքան հայ կար ապրող, մի քանի տարվա ընթացքում զավթեցին։ Զավթել են ինչ ձևով։ Էլի խաղաղության ձևով են զավթել, չեն եկել զենքով։ Թավշյա զավթում։ Թավշյա զավթում եղավ եւ քանի հատ այտենց օրինակ ունենք Կարծում եմ թավշյա հեղափոխություն բառը այդ արտահայտությունը կապ ուներ այն ամենից ինչ որ մենք տեսնում ենք։ Դե ընդհանրապես Թավշյա թրքափոխություն ասենք։ Թավշյա այդ բոլոր հեղափոխությունները, որոնք ունեին սորոսական ծագում, բոլորն էլ նույն բանի են բերել։ Բոլոր երկրներում, որտեղ որ այդ հեղափոխությունները բերեցին, հիմա տեսնում ենք առաջինը Ուկրաինայի, ասենք, կոչվում է 404 երկիր, այսինքն որը այլևս գոյություն համարյա չունի։ Դե հիմա նույնն էլ Հայաստանին են ուզում անեն, նույնը Հայաստանի մեջ է կատարվում, որ մարդիկ պետք է հասկանան ուր է այս ամեն ինչը տանում, որ սա խաղաղություն չի իրականում, դրա տակը հենց զավթումը կա։ War is peace, ասում եմ, հենց peace is war, ինքը խաղաղության անունի տակ իսկական պատերազմ է։ Խաղաղություն չեն մուրում, այլ պարտադրում են, երբ որ դու ուժեղ ես, երբ որ դու ուժեղ չես, ոչ մի խաղաղություն չի, իսկ Հայաստանն էլ որ թույլ է, դրան ոչ ոք չի կասկածում։ Շնորհակալ եմ Յունոնա այդ արկիր զրույցի համար, եթե ավելացնելու բան ունես մեր համայնքի բնակիչներին կապված դարձրեք ձեր արձակուրդը, այդպես կարգախոս պետք է մտածել։ Այո, դարձրեք ձեր արձակուրդը, գնացեք Հայաստան, որ քվեարկեք։ Նամանավանդ նրանք, ովքեր որ պասպորտ ունեն, հնարավորություն ունեն քվեարկելու, քվեարկեք որևէ ուժի կողմ, որը որ
դեմա այսօրվա իշխանությանը, որովհետև այսօրվա իշխանությունը մեր ընտրությունները հունիսի 7-ի ոչ թե հասարակ ընտրությունը, այլ ընտրությունը Հայաստանի եւ Արևմտյան Ադրբեջանի մեջ։ Ամենակարևորը դա է, որ պետքա ճիշտ հասկանալ եւ չընտրել Արևմտյան Ադրբեջան։ Այսինքն Նիկոլին Փաշինյանին։ Այո։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։